Մեր ավելի քան 600 քաղաքացիներ օգտվել են տարկետման այս իրավունքից եւ նրանցից 570-ը դեռևս շարունակում է իր ուսումնառությունը։ Միևնույն ժամանակ ուսումնասիրելով, թե ինչ է տեղի ունենում այն քաղաքացիների հետ, որոնք արդեն իսկ ավարտել են իրենց ուսումնառությունը, մենք տեսնում ենք, որ իրականում այն կապիտալը, որը զարգանում է, այսինքն այդ հեղինակավոր բուհերում ուսումնառության արդյունքում ձևավորվող գիտելիքն ու հմտությունները իրականում չի վերադառնում Հայաստանի Հանրապետություն եւ չի ծառայում այստեղ ոչ հանրային, ոչ տնտեսական զարգացման օրակարգին։ Եւ քննարկելով եւ նաեւ ուսումնասիրելով պատճառները առաջարկվել է օրենսդրական այս փոփոխությունը, որով տարկետում ստացած եւ իրենց ուսումնառությունը այս բուհերում իրականացնող քաղաքացիները հնարավորություն են ստանալու ուսումն ավարտելուց հետո առնվազն 3 տարի Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից սահմանված ոլորտում Հայաստանի Հանրապետությունում աշխատելու համար եւ դրանից հետո կարող են ազատվել զինվորական ծառայությունից։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։